Անահիտ Քոչարյան, դերասանուհի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական եւ Երևանի Մհեր Մկրտչյանի արտիստական թատրոնների դերասանուհի։ Թատրոնում մարմնավորել է շուրջ 80 կերպար մի շարք ներկայացումներում։ Նկարահանվել է մի շարք ֆիլմերում, որոնցից «Ուրախ ավտոբուս» ֆիլմում Սաթենիկի դերակատարման համար արժանացել է Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ Անահիտ Քոչարյան, ձեր բուռն ծափահարությունները, բուռն ծափահարություններ։ Մեզ համար մեծ պատիվ է ապրել մի ժամանակաշրջանում, որտեղ դուք աշխատում եք, ստեղծում եք եւ մենք կարողանում ենք վայելել առհասարակ ձեր ներկայությունը, այն գեղեցիկ խաղը, թե ֆիլմերում եւ թե ամենակարևորը Նորին Մեծություն թատրոնում, որ ամեն դրվագը ուղղակի վայելք է։ Բուռն ծափահարություններ։ Շնորհակալ եմ։ Նստած իմ համար սոխու հաց կուտեի, մեկ էլ շրխկ, Արամը զանգեց։ Ինձ համար իսկապես շատ անսպասելի էր եւ անակնկալ էր եւ այս անակնկալը ավելի հաճելի եւ ավելի գնահատելի է դարձնում այս մրցանակը։ Շնորհակալ եմ, Արամ ջան, շնորհակալ եմ Արխաբլոկին ձեր այս գեղեցիկ աշխատանքի համար։ Մեծն Կոմիտասը ասում է. Երկրի ուրվագիծը քարտեզի վրա դա երկրի մարմինն է, իսկ հոգին երկրի դա մշակույթն է, եւ մեր արվեստի մշակների առաքելությունն է, պարտքն է պահել մեր մշակույթը ազգային, պահել բարձր, պահել մաքուր։ Շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին։ Շնորհակալություն եւ թող որ մեր մշակները երկար ապրեն ու առողջ ապրեն։ Ձեր բուռն ծափահարությունները, Անահիտ Քոչարյան։